Երկչույի Անահիտ Սիմոնյան Instagram-յանի Reddit Story-ի բաժնում տեսանյութ է հրապարակել, որտեղ նշում է, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր բիզնեսները վաճառել է եւ որթու է մշտական բնակություն հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այո, մենք Միացյալ Նահանգներում ենք, այո, ես վաճառել եմ Հայաստանի Հանրապետությունում իմ բոլոր բիզնեսները եւ ընդհանրապես չեմ փոշմանում։ Արմանն այստեղ արդեն հաճախում է հայկական դպրոց, ընկերներ ունի, հարմարվել ենք։ Ես սիրում եմ մշտապես շարժման մեջ լինել, եթե ինչ-որ տեղ, ինչ-որ կետում հասկանում ես, որ դու քո առավելագույնն արել ես ու այդտեղ էլ չես կարող բանանել, պետք է։ Ողջույն սիրելիներս, ինչպես եւ խոսքը հետեւել, այսօր օկտեմբերի 1-ն է եւ ես որոշակի չափով կսկսեմ վարել իմ Instagram-ը։ Այո, մենք Միացյալ Նահանգներում ենք։ Այո, ես վաճառել եմ իմ բոլոր բիզնեսները Հայաստանում եւ այո, ես ընդհանրապես չեմ փոշմանում։ Մենք այստեղ արդեն հարմարվել ենք, Արմանը գնում է դպրոց, շատ լավ դպրոց է գնում հայկական, private դպրոցը, ապահով շատ գեղեցիկ, ես դիսկուցիա տամ դպրոցը, դուք էլ կտեսնեք։ Այո, արդեն ունի ընկերներ։ Մի խոսքով, մեզ այստեղ շատ լավ է։ Եղանակը հիանալի է։ Իսկ եթե ավելի լուրջ ասեմ, որ ինձ համար կյանքը դա շարժում է, եւ անընդհատ դու պետք է շարժվես եւ գնաս առաջ։ Եթե հասկանում ես, որ ինչ որ տեղ, ինչ որ կետում, ինչ որ քաղաքում, ինչ որ, չգիտեմ, շրջապատի մեջ թեկուս, եթե դու հասկանում ես, որ դու քո մաքսիմումը արել ես ու այդտեղ ավելին էլ չես կարողանալ, դու պետք է ընդլայնվես։ Այս բանը այս երկիրը այդ հնարավորությունը տալիս է յուրաքանչյուր ոլորտում անել ավելի մեծ քայլեր, անել ավելի մասշտաբային պրոյեկտներ եւ իհարկե ոչ հեշտությամբ, նույն ձեւ աշխատելով գիշերցերեք հասնել այդ ամեն ինչին։ Ամեն մարդու կյանք եւ ամեն մարդու ճակատագիր որոշակի չափով իր ձեռքերում է։ Ես համարում եմ, որ ես եմ իմ եւ իմ երեխայի նավի նավապետը, այսպես ասած, եւ ես համարում եմ, որ այս պահին այսպես է ճիշտ՝ իր ապագայի մասին մտածելով, մեր ապագայի մասին մտածելով։ Մենք ժամանակավորապես այս որոշումն ենք կայացրել, որպեսզի ուրիշ տղերից տարբեր հեքիաթներ չլսեք, ես ձեզ ամեն ինչ ինքս կպատմեմ, կարող եք հանգիստ լինել։ Մի խոսքով, իմ միակ խորհուրդը ձեզ կարող է լինել միայն այն, որ ապրեք ձեր կյանքը լիովին երջանիկ։ Մենք չունենք 5 կյանք, մենք իրոք ունենք մի կյանք, եւ մենք պետք է մաքսիմում ստանանք այս կյանքից, մաքսիմում դրական լիցքեր, շրջապատեք ձեզ դրական մարդկանցով, կտրեք ձեզանից նեգատիվը, մի թույլ տվեք, որ ձեր վրա երբևիցե ինչ որ մի նեգատիվ լուր, նեգատիվ, չգիտեմ, իրավիճակ, նեգատիվ կոմենտ, որ ոչ մի բան ձեր վրա պետք է չազդի։ Այդ ամեն ինչը այնքան էլ ուրիշ բաներ է, երբ որ դու գլոբալ նայում ես կյանքին եւ երբ որ դու խորանում ես, թե կյանքում ինչքան շատ ավելի կարեւոր բաներ կան, որոնցից պետք է հաջողվի։ Նշենք, որ Նոր Հայաստան հեռուստաընկերությամբ հերարցակվող սրտի տանիքներով հաղորդման շրջանակներում երկչուհի Անահիտ Սիմոնյանը խոսել էր իր և Հայկոյի ամուսնալուծության, Հայկոյի մահվան ու դրա պատճառների մասին։ 2 տարի ես և Հայկոն ապրել ենք մի տանիքի տակ, բայց բաժանված ենք եղել, բաժանման մասին չհայտարարելու միտքը եղել է հանուն Արմանի ու ավելորդ խոսակցություններից խուսափելու համար։ Ամուսնալուծության միտքը շատ անգամ է եղել մեր ընտանիքում ու ոչ միայն ինձ մոտ, մեզ մոտ լինում էին տարբեր բարդ շրջաներ, բայց անընդհատ փորձում էինք հաղթահարել ու այդ ամենի միջով պատվով անցնել, բայց եկավ մի պահ, երբ որոշեցի, որ այլևս չեմ ուզում խաղալ երջանիկ ընտանիք, պատմել է Անահիտը։ Նա նշել է, որ ամուսնության վերջակետն իր համար դրվեց այն պահին, երբ հասկացավ, որ Հայկոյին չի խանդում։ Նա պատմել է, որ մի օր հասկացավ, որ Հայկոյի հետ լավ ընկերներ են, բայց ոչ կինո ամուսին։ Անահիտը նաև պատմել է, որ ամուսնալուծությունից հետո էլ շարունակել է Հայկոյի հետ լավ հարաբերություններ ունենալ։ Երբ իմ կյանքում լավ բան էր լինում, առաջինը նրան էի զանգում, նույնն էլ Հայկոն, մինչև իր վերջին շունչը իրար հետ ենք եղել կապի մեջ, պատմել էր Անահիտը։ Անահիտը նաև խոսել էր Հայկոյի մահվան պատճառների մասին։ Հիվանդության շրջանում Հայկոյի կողքին կար կին ու այդ կինը որոշել էր, որ ինքը դոկտոր պրոֆեսոր է ու չգիտեմ ինչպես է նրա խիղճը հիմա հանգիստ։ Այդ կինն ուներ ընկերուհի, որ ինչ-որ մեկին բուժել էր ինչ-որ մեթոդով ու այդ կինը որոշել էր, որ այդ բուժման մեթոդը կհամապատասխանի բոլորին։ Հիվանդանոցում Հայկոյին ասացին, որ նրան մեծ քանակությամբ հորմոն է սրսկվել ու դա արգելված էր, այդ կինը Հայկոյի շրջապատի մտերիմներ ու այդ պատճառով ոչ ոք այդ սխալի մասին չի խոսում։ Եթե Հայկոն ճիշտ բուժում ստանար, այդպես չէր լինի։ Ես ուզում էի դատի տալ այդ աղջկան, բայց հետո երբ իմացա, որ Արտաշիրիմում պետք է արվի, հրաժարվեցի այդ մտքից, պատմել է Անահիտը։ Անահիտը նաև պատմել է, որ այդ ժամանակ, երբ Հայկոն մեկուսացած էր այդ կնոջ հետ իր ստուդիայում, զանգահարել է իրեն ու դեղ խնդրել, ու երբ ինքն այդ դեղը տարել է Հայկոյի մոտ, Հայկոն զանգահարել ու ասել է, որ արդեն շտապօգնության մեքենայի մեջ է ու չի կարողանում շնչել։
Ես կարողացա Հայկոյին վերջին անգամ տեսնել հիվանդանոցում, նա հազիվ ինձ ճանաչեց, բայց երբ ճանաչեց, հարցրեց ինչի եմ եկել, կվարակվեմ, պատմել է Անահիտը։ Երկչու խոսքով որդին 10 տարվա ընթացքում հորից այնքան բարություն, ջերմություն ու խորհուրդներ է ստացել, որ նա կհիշի իր ողջ կյանքում։ Ես երախտապարտ եմ Հայկոյին, որն աշխարհի լավագույն հայրն էր եւ Արմանն իր 10 տարիների ընթացքում նրանից այնքան բարություն, ջերմություն եւ խորհուրդներ է ստացել, որոնք նա կհիշի իր ողջ կյանքի ընթացքում։ Ես շնորհակալ եմ նրան այս բարի փոքրիկի դաստիարակության գործում ամենամեծ ներդրման համար եւ այն ուժի համար, որ նա հիմա տալիս է մեզ, որպեսզի մենք ժպտանք եւ շարունակենք ապրել, գրել էր երկչուհին։